պետք է հավաքվի։ Այս մասում մեր մոտ տեղադրած է բոլոր կոնստրուկցիաների համար վիդեո ֆայլը, որտեղ մտնելով միանգամից տեղափոխվում ենք մեր կայքի վիդեո բաժինը, որտեղ 3D պատկերներով ամբողջովին ցույց է տրվում, թե ինչպես է տվյալ կոնստրուկցիան հավաքվում, որպեսզի կարողանան ուղղորդվել։ Կարող են նաև մտնել կատալոգ բաժինը, ընտրել, օրինակ, ձայնամեկուսացում։ Միանգամից ձեզ կտեղափոխի նյութերի բաժին, որտեղ որ կարող եք տեսնել բոլոր այն նյութերը, որոնք ձեր կոնստրուկցիաներում օգտագործված են, և նյութերի տվյալները սեղմելով իմանալ ավելին։ Կարող են մտնել լրացուցիչ նյութեր, որտեղ լրացուցիչ օգտագործվող նյութերն են ձայնամեկուսացման ընթացքում։ Եթե հետաքրքրում են ակուստիկ նյութեր, ձայնակլանիչներ, կարող են մտնել ձայնակլանիչներ բաժին։ Այստեղ արդեն ամբողջական ակուստիկ նյութերն են, որոնք մենք առաջարկում ենք։ Կարող են մտնել և թրթռամեկուսիչների բաժին, այսինքն վիբրոմեկուսիչների բաժին, որոնք օգտագործվում են տեխնիկական սարքավորումների համար, ձայնամեկուսացման համար։ Այստեղ ամբողջական բարձիկներն են տարբեր տիպի։ Կարող են ընտրել ստեղից, եթե գիտեն իրենց սարքի տվյալները, կոնկրետ մոդել, եթե չէ, կարող են ասել ինդիվիդուալ հաշվարկվում է ամեն բարձիկը կոնկրետ սարքի համար։ Չիլերներից մինչև նասոսներ ամբողջի համար օգտագործվում է։ Ունենք ստեղ մոնտաժային ինստրուկցիայի բաժին, որը էլի վիդեո ֆայլեր է, մոնտաժային ինստրուկցիա պատերի, առաստաղների, այսինքն կարող եք ցանկացած բաժին մտնեք, եթե ինչ-որ խնդիր ունեք ինստրուկցիայի մասով, ստեղ ամբողջ վիդեո ֆայլերը գոյություն ունի, տեղադրված է մեր կողմից սարքված, և ունենք բլոգի բաժին, որտեղից կարող եք տեղեկություններ իմանալ, թե ակուստիկայի մասին, թե ձայնամեկուսացման, թե միֆերի մասին, թե վիբրոմեկուսացման մասին։ Խորհուրդ եմ տալիս, ինքը կայքը միշտ թարմացվում է, կարելի ասել ամենօրյա։ Խորհուրդ եմ տալի օգտվեն, թե ճարտարապետները, թե դիզայներները շատ ավելի մեծ օգուտներ կքաղեն այս կայքից։ Այդտեղ ամենավերջում արդեն մեր կոնտակտային տվյալներն ա ընկերության։ Նաև ասեմ, որ կայքը երկլեզու է, ռուսերեն և հայերեն, ինքը ամբողջովին։ Կարող են օգտվել թե մեր ռուսախոս գործընկերները, թե Հայաստանի բնակիչները։